Այսօր տեղի ունեցավ ֆուտզալի 2026 թվականի Հայաստանի գավաթի խաղարկության նախնական փուլի վիճակահանությունը, որտեղ 8 թիմեր բաժանվեցին 4 զույգերի, կմրցեն առաջին 1-8 եզրափակիչ դուրս գալու համար, որտեղ իրենց են արդեն սպասելու ֆուտզալ Ա լիգայի մասնակից 12 թիմեր։ Ֆուտզալի գավաթը շատ լավ հնարավորություն է սիրողական թիմերի համար, նախ իրենց ուժերը չափելու սիրողական թիմերի միջև և հետո արդեն միանալու բարձրագույն խմբի թիմերին։ Ֆուտզալի գավաթի խաղարկությունը շատ կարևոր առաջնություն է իրականում, որովհետև այն բոլոր թիմերը, ովքեր որ խաղում են տարբեր լիգաներում, համատեղվում են մի առաջնության շրջանակում և թույլ թիմերը հնարավորություն ունեն թույլ մրցակիցներից բացի նաև ուժեղների հետ խաղալ։ Ֆուտզալի զարգացումը, վերելքը մեր երկրում նաև ի շնորհիվ նման մրցաշարերի է, որովհետև ինչքան շատ մրցաշար լինի և հայտնվեն նոր խաղացողներ, նոր ֆուտբոլիստներ, նոր սերնդի ներկայացուցիչներ, բնականաբար այդ ամեն ինչը մեծ օգուտ է տալու Հայաստանի ֆուտզալի ապագային։